Սրտանց փառք տանք, եղբայրներ, քույրեր ջան։ Թող Տիրոջ սուրբ անունը փառավորվի։ Ես ձեր եղբայրն եմ, անունս Հայկ է։ Ձեր մոտ ենք եկել ընտանիքով, կինս, երեխեքը, հինգ երեխեն, մեկն է մնացել է տունը, միասին պաշտելու Տիրոջը։ Ուզում եմ մի կարճ վկայել, ոնց եմ ապաշխարել, հետո Աստված ինչ դրել է սրտիս, կկիսվենք մեր հոգևոր շինության համար, թող Տիրոջ անունը փառավորվի։ Ուրեմն 16 տարեկան էի, 10-րդ դասարան դպրոցում, մաման դպրոցում դասվարա եւ ասեց արի իմ մոտ, վերջը գնացի իրա դասարան, բոլոր երեխեքը հավաքված էին, մի հատ երեխու դեմքը տեսա, ժողովուրդ ջան, սենց լամպուշկի պես փայլում էր այդ դեմքը, այդ երեխու։ Ասի, մամ, էս երեխեն ո՞վ ա։ Ասեց, թող մնա, հետո կասեմ։ Այնտեղ հետևը ծնողներն էին հավաքված, տեսա մի հատ ծնողի դեմքը այդ երեխու դեմքի պես էլի տենց փայլում էր։ Ասի, մամ, ասի, բա էն կինն ո՞վ ա։ Ասեց, այդ երեխու մաման ա։ Ասի, մի հատ իրանց կկանչես գան մեր տուն։ Ասեց, խի, ասի, էդ ո՞նց ա իրանց դեմքը տենց փայլում։ Ասեց, լավ, ասեց, կկանչեմ։ Վերջը եկան, մեր անուշ քույրիկն էր, վերջը եկավ, ասեցինք, վերջը հարց տվեցի, ասեց, բա մենք հավատացյալ ենք։ Ասեց, մենք էլ ենք հավատացյալ, ասի, ես ասեցի, մենք էլ ենք հավատացյալ։ Ասեց, չէ, ասեց, ես հիմա որ անուշ քույրիկին հիշացնում եմ, ասում եմ, այ Հայկ, ոնց կարող ա ես տենց բան ասեմ։ Վերջը անուշ քույրիկը ֆռաց ինձ հայց, եթե դու հավատում ես, արի մեր մոտ մի հատ ստանոկ կա, ասեց, մտնում ես մեջը, հավատքը ցույց ա տալի։ Ասի, ինչ ստանոկ ա, ոնց կարա ասենք հավատքը ցույց տա։ Վերջը հելան գնացինք, տենց ոչ ստանոկ կար, ոչ բան։ Հետո անուշ քույրիկին ասում, աս խնդում, ասում, Հայկ, ոնց կարա ես տենց բան ասեմ։ Վերջը, փառք Տիրոջը, տենց որ գնացինք պաշտամունքի, ես հիշում եմ այսօրվա պես, եկանք տուն, 93 թվականն էր, այն լույս չլինելու տարիներն էր, երրորդ հարկում ենք ապրում, 5 հարկանի շենքի, տենց բոլորը պառկել են, քուրիկներս, մաման, պապան, ես է զալը սենց պառկած, ասում եմ, Տեր Աստված ջան, բա որ սխալ տեղ գնացած ըլնենք էլի, ու սխալվենք, սաղ կյանքը սխալ ըլնի, բան, նոր երեխա, նոր կյանք ես մտնում, եւ Տեր Հիսուսը ամպերի մեջ կանգնած, այսօրվա պես հիշում եմ, անկեղծ եմ ասում, կապույտ, սենց լույս ինքը եկավ, սենց մեր զալի մեջտեղը կայնավ, ժողովուրդ ջան, ու հայերեն հետս խոսաց, ասեց, զավակս, այն ճանապարհին որ կանգնած ես, հաստատ եղի, դա է ճշմարտությունը։ Եւ անցել է արդեն 33 տարի, եւ հիշում եմ, որ տենց գնում էի պաշտամունքների, երիտասարդ դասից հետո, ինստիտուտից դասից հետո գնում եւ եկեղեցաշենք էինք սարքում, եւ երևի այդ շենքը առաջի շենքն էր Հայաստանում, ժողովուրդ ջան։ 16 տարեկան լոմով այնքան էինք խփում, էս մատերը չէր բացվում։ Հետո սենց աղոթում եմ, ասում եմ, Հիսուս ջան, ուժ տուր։ Եւ եկավ մի օր, որ այդ տարածքը Աստծո խոսքի դեմ ելավ, բայց մինչեւ այդ եղբայրները, ավագ եղբայրները, Պավել աղբերը, Վրեժ աղբերը, տենց ամեն տարածքից հավաքել էին երկու հոգի, երեք հոգի, ես էլ էի այդ եղբայրների մեջ հայտնվել, չգիտեմ ոնց, եւ ուսուցում էին անում, եւ այսօրվա պես հիշում եմ, որ մեկ-մեկ առիթ ա ալնում, Պավել աղբորն ասում եմ, հիշում ես էս թեման, սենց անում, այ Հայկ, ոնց ես հիշում, ասում եմ, Պավել աղբեր, գրվել ա սրտիս մեջ, այդ խոսքերը գրվել ա, եւ եկավ պահը, որ եկեղեցին այդ տարածքը ապստամբեց, հիմա կայնած էիր ընտրության առաջ, կամ պետք ա մնայի այդ տարածքում, հելնեի Աստծո խոսքի դեմ, կամ էլ Աստծո խոսքը պետք ա բռնեի, ու յոթ հատ քույրիկ են, յոթ քույրիկ են, մի երեք եղբայր ենք, մի 11 հոգի ենք։ Վերջը ես իմ մեջ կար այդ հաստատությունը միանալ եկեղեցուն, միանալ այդ 11 հոգուն, եւ այդ 11 հոգին թողեցին այդ շենքը, գնացին մի հատ եղբոր բախչի հետևը, սենց խաղողի թարմեքի տակ, Սերգեյ աղբերը գալիս էր, պաշտամունք էր անցկացնում եւ ասում էր. «Եղբայր ջան, կտենաս, այդ 11-ը շատանալու են»։ Հիմա այդ 11-ը 600 են, ամբողջ այդ տարածքը օրհնվել է, հետ եկան ժողովուրդը, միացան։ Իհարկե այդ երեցն էլ, ով որ բաժանել էր այդ եկեղեցին, վերջում եկավ, ներողություն խնդրեց, մի շաբաթվա մեջ մահացավ այդ եղբայրը, ժողովուրդ ջան։ Աստված գիտի ինչ կերպով, եւ փառք Տիրոջը, որ Աստված պահել է խոսքի մեջ։ Եւ հավատքի մեջ ամուսնացա, եղբայրները մի հատ Աստվածաշունչ նվիրեցին, մեջը գրած էր, չէ, մի հատ գրում են, չէ, մի հատ խոսք են գրում, ինձ է գրել էին Հայտնության 3:10, ասում է. «Քանի որ դու իմ համբերության խոսքս պահեցիր, ես էլ քեզ պիտի պահեմ, ես էլ քեզ պիտի պահեմ փորձության ժամանակ, որ պատրաստ է գալու բոլոր աշխարհի վրա երկրի երեսը բնակողները փորձելու»։ Սիրելի Աստծո ժողովուրդ ջան, խոսքը պահի։ Այսօրվա իմ պատգամը հենց խոսքի վերաբերյալ է, որ խոսքը պահես, Աստվածը քեզ կպահի, փառք Տիրոջը, ժողովուրդ ջան։ Եւ մեր, բայց ստեղ մինչեւ այդ, որ Ֆիլադելֆիա եկեղեցին գրում է, ուզում եմ կարդամ 8-րդ խոսքից, ասում է. «Գիտեմ քո գործերդ, ահա քո առջևդ բացված դուռ մը դրի, որ մեկը չի կրնա գոցել, վասն զի դուն քիչ մը կարողություն ունիս, եւ իմ խոսքս պահեցիր ու իմ անունս չուրացար։ Ահա ես քեզի կու տամ սատանայի ժողովէն եղողները»։ Ինչի էին սատանայի ժողով, ժողովուրդ ջան, որովհետեւ սատանան Աստծո խոսքը ծռեց, եւ ով որ Աստծո խոսքը ծռում է, ով որ Աստծո խոսքը թողում է, Աստծո խոսքն ասում է, որ սատանայի ժողով է, որոնք կ'ըսեն, թե իրենք հրեա են, նրանք ասում են, որ այո, մենք Աստծո ժողովուրդ ենք, բայց չեն, հապա սուտ կ'ըսեն, սուտ են ասում, որովհետեւ Աստծո խոսքը թողեցին, իրանք հրեա չեն։ Պիտի ստիպեմ զանոնք, որ գան ու երկրպագություն ընեն քո ոտքերուդ առջեւ եւ գիտնան, թե ես քեզ սիրեցի։ Այո, եթե մեկը թողել է Աստծո խոսքը, գնացել է, եւ Աստված ասում է. «Ես պիտի ստիպեմ իրանց, իրանք պիտի գան քո ոտերի մոտ»։ Ինչ պետք անեն, պիտի երկրպագություն անեն։ Քո կողմը ո՞րն է, հավատարիմ բռնես Աստծո խոսքը մինչեւ կյանքի մեջ։ Եւ խնդիրը ստեղ, ժողովուրդ ջան, Աստծո խոսքը թողելու եւ պահելու մեջ է։ Եւ որպեսզի ավելի պարզ լինի, կարդում եմ Եսայա մարգարեության 44-րդ գլուխ 14 խոսքից, Տիրոջ խոսքն ասում է. «Անիկա իրեն եղեւնիներ կը կտրէ եւ թեղոշ ու կառնի կ'առնէ»։ Այո, Աստծո խոսքն ասում է, որ Լիբանանի եղեւնին ինչ եղավ, կտրվեցավ, մարմնավորը կտրվեցավ։ Ստեղ էլ ինչքան լավ սկսում է, եղեւնին կկտրէ եւ ինչ է անում, եւ թեղոշ ու կաղնի կ'առնէ, զանոնք անտառի ծառերէն կ'ընտրէ, սոճի կը տնկէ եւ անձրեւը զանիկա կը մեծցնէ։ Հոգեւոր կյանքը բարձրանում է, հոգու կյանքը լցվում է, մարդը մեծանում է հոգեւորապես։ Անոնք մարդուն վառելիք կ'ըլլան։ Եւ Աստծո խոսքն ասում է, որ կրակ է Սուրբ Հոգին, մեզ ջերմացնում է եւ ստեղ շարունակում է, որ պարզ լինի, անոնցմէ կ'առնէ, անոնք մարդուն վառելիք կ'ըլլան, անոնցմէ կ'առնէ, որպեսզի կրակ վառէ ու տաքնայ, անոնց մէկ մասը կ'այրէ ու հաց կ'եփէ, նաեւ աստուած մը կը շինէ եւ անոր երկրպագություն կ'ընէ։ Անկէ կուռք կը շինէ ու կը պաշտէ, անոր կէսը կրակի մէջ կը վառէ, կէսի վրայ հաց ու խորոված կ'եփէ ու կը կշտանայ ու կը տաքնայ ու կ'ըսէ. «Ահա տաքցայ, կրակը տեսայ»։ Անոր մնացածովը, ես խնդրում եմ ուշադիր եղէք, այս սկզբի մասը շատ լաւ է, կրակը վառեց, հաց եղաւ, հոգեւոր կերակրուաւ մարդը, լցուաւ, կրակ էլ եղաւ Սուրբ Հոգու դաշտը, ստեղ շատ հիանալի է պաշտամունքը։ Ժողովուրդը ստեղ խնդիր չկա, փառք Տիրոջը, ամեն ինչ լաւ է։ Խնդիրը ստեղից հետո է, ժողովուրդ ջան։ Խնդիրը պաշտամունքից հետո կյանքի, առօրյա կյանքի մեջ, որ ասում է, անոնց մնացածովը Աստված, այսինքն կուռք կը շինէ իրեն, զանիկա կը պաշտէ ու անոր երկրպագություն կ'ընէ։ Այստեղ է խնդիրը։ Պաշտամունքի տեղը խնդիր չկա, փառք Տիրոջը, Տիրոջ ներկայությունը կա եւ օրհնություն կա, փառք Տիրոջը, բայց խնդիրը հետո է։ Եւ շարունակում է, անոր աղօթք կ'ընէ ու կ'ըսէ. զիս ազատէ, քանզի իմ Աստուածս դուն ես»։ Ժողովուրդ ջան, եղբայրը որ ասեց, որ Քրիստոսի հետ խաչը ելած ենք, եւ բայց մինչեւ խաչի ելնելը մարդը Տեր Հիսուսը մեր ճանապարհն է, մեր հաւատքի առաջնորդն է, մեր կյանքն է։ Եւ մենք գնում ենք այդ ճանապարհով, գնում ենք այդ անարգանքի ճանապարհով։ Գնում ենք, որ Տեր Հիսուսին թքեցին, Տեր Հիսուսին մերկացրեցին, խփեցին, ցավ պատճառեցին, փշե պսակը դրեցին։ Եթե անոր չարչարանքներին հաղորդ լինենք, անոր փառքին ալ կցորդ կլինենք, բայց մենք չենք ուզում, չէ, անկեղծ որ նայում եմ, վայ, հանկարծ մեկը մեզ չնեղացնի, վայ, մեկը մի թթու խոսք ասի, չարամարի, չանտեսի։ Մեր արածը հանկարծ ուրիշին չվերագրի, իմ միջոցով էդ ինչ օրհնություն եղավ, ոյ, հանկարծ ինձ չվերագրեն։ Բայց Տիրոջ ձեռագիրը տենց չի, ժողովուրդ ջան։ Տեր Հիսուսը, որ աշակերտները գնացել էին ձուկ բռնելու յոթ հոգով, ասեց, խոսք ասեց, ասեց, ուռկանը գցեք, գցեցին, եւ շատությունից, եւ Տեր Հիսուսը տեղ մի բան ասեց, իմ ուշադրությունը շատ ագրավ, ասում է, ձեր բռնած ձուկերից բերեք, չէ, եւ իրանց միտքը այդտեղ է մեր կերակուրը, այսը հանենք, բայց կերակուրը արդեն պատրաստ էր, հացը կար, կերակուրը կար, փառք Տիրոջը, Աստված հոգացել էր, այդ կերակուրը դրել էր, ձեր բռնած ձուկերից։ Տեր Հիսուսը չասեց, այն ձկերին, որ ես հրամայեցի, մտան այդ ձեր ուռկանի մեջ, այդ ձկներից, ասեց, ձեր բռնած ձկներից վերագրի, փառք Տիրոջը, փառք Տիրոջը, քո միջոցով ա եղել, այն մեկին են վերագրել, ինչ ա եղել, փառք Տիրոջը, ով ա տեսել, Տերն ա տեսել, ժողովուրդ ջան, Տիրոջ աչքերից ոչ մի բան չի վրիպում։ Գիտեք, խի եմ նեղվում ես, գիտեք, խի եմ նեղվում, որովհետև չեմ հավատում, որ Տերն ա տեսնում, չեմ հավատում։ Եթե ես հավատամ, որ Տերը տեսնում է, ես չեմ նեղվի։ Ես ուզում եմ մարդը տեսնի, եւ ասում է, դուք ինձ չեք հավատում, չեք հավատում։ Դուք իրարից եք փառք փնտրում, եւ այն փառքը, որ Աստծուց է, դա չեք փնտրում։ Աստված տեսնի ծածկումը, եւ քո հայրը, որ ծածկում է, ինչ պիտի անի քեզի, հայտնապես հատուցում կանի։ Ուրեմն ես մի քանի տարի առաջ էր տենց անկեղծ մի հատ աղոթք արի, չէ, լինում է, չէ, մեր կյանքում, որ աղոթքներ կան, որ ուրիշ աղոթքներ են, սենց տարբերվող աղոթքներ են, չէ, տենց աղոթքներ կա։ Եվ տենց մի օր աղոթք արեցի, ասեցի, Տեր Հիսուս ջան, շատ կներես, շատ կներես, էլի երևի դու մտածում էիր, որ ես կարամ քո պատվիրանները կատարեմ, բայց կներես, ես չեմ կարում քո պատվիրանները կատարեմ, ինձ կներես։ Եվ Տերը խոսաց իմ հետ, ժողովուրդ ջան, ասեց, զավակս, ասեց, բայց քեզ ո՞վ է ասել, որ իմ պատվիրանները կատարես։ Ասեցի, Տեր ջան, դու ես ասել, ասեց, դե էլի բաց կարդա, բացում եմ Հովհաննու թղթի մեջ գրած է, ասում է, անիկա է ինձ սիրողը, որ իմ պատվիրանքներս կը պահէ։ Ասի, հես աստեղ է գրած, ասեց, բայց դե ո՞ւր է գրած կատարե։ Ու ես ինձ հարց եմ տալի, ասում եմ, ոնց պահելը կատարելը չի, ու միտք եմ առնում, ժողովուրդ ջան, պահելը կատարելը չի։ Ասում է, դու իմ խոսքս պահեցիր, իմ խոսքս էլ իմ կամքս պիտի կատարի։ Մեր կողմը Աստծո խոսքը պահելն է։ Աստծո խոսքը, Աստծո խոսքի կողմը Աստծո կամքը կատարելն է։ Որովհետև հայտնի խոսք չկար, մարգարեություն չկար, լուռ էր երկինքը, ոչ մի նշան չկար երկնքից, ոչ մի մարգարե չկար։ Եսայան, Երեմիան, Եզեկիան անցել էին, եւ լռություն էր, եւ հանկարծ երկնքից ինչ ձայն ա գալի. «Ասիկա ա իմ սիրելի որդին, որին ես հավանել եմ»։ Ինչ արեք, անոր մտիկ ըրեք։ Իրան արդեն հավանել ա, եւ ինքը ով ա, ժողովուրդ ջան, Հիսուսն ով ա։ Հիսուսը խոսքն է։ Հիսուսը Աստծո բերանից ելած խոսքն է, սկզբեն էր բանը, բանն Աստծո քով էր, բանն Աստված էր, խոսքն է։ Հիմա ես խոսքը մտածում եմ, այդ խոսքը պահեմ թե չպահեմ։ Դե եթե չես ուզում Հիսուսին պահես, շատ կներես էլի։ Հիսուսն էլ ասում է, իմ խոսքս չպահեցիր, ես էլ քեզ չեմ պահելու։ Չի լինելու, չի լինելու, ժողովուրդ ջան։ Եւ Աստծո խոսքն ասում է, եւ հանդիմանում է, եւ շարունակում է, եւ ասում է, անոնք քո ետևէդ պիտի քայլեն եւ շղթաներով պիտի պտտին։ Կներեք, 18 խոսքից, չեն գիտեր ու չեն հասկնար, մարդը միտք չի առնում, քանզի անոնց աչքերը տեսնել է եւ անոնց սրտերը հասկնալ է, ինչ արե, դադրեցան, որևէ մեկը միտք չի բերեր եւ գիտություն ու հանճար չունի, որ ըսե, ասոր կեսը կրակի մեջ վառեցի, անոր կայծերու վրա հաց ալ եփեցի, միս խորովեցի ու կերա, եւ մնացածն ալ պիղծ բան շինեմ։ Ասում է, միտք չի առնում, էս ինչ արե։ Ծառի կոճղ պաշտեմ, անիկա մոխիրով կսնանի, անոր խաբված սիրտը զինք կմոլորեցնի, այստեղ մարդը մոլորվում է, ժողովուրդ ջան, խաբված սիրտը, եւ իր հոգին չի կրնար փրկել, չի հարցներ, իմ աջ ձեռքիս մեջ ստություն չկա, չի հարցնում, էս ինչ վիճակի է հայտնվել։ Եւ մենք կարծես թե շատ հաճախ ինչ ենք լինում, հայտնվում ենք նմանատիպ շատ վիճակների մեջ, վատ վիճակների մեջ, նայում ես, էս ինչ պատերազմ, էս ինչ նեղություն ա եկել, էս ինչ ցանկություն արթնացել, էս ինչ մոլորություն ա եղել, ինչի դուք, ասում է, ինձ թողեցիք, ես էլ, նայեք, կարդում եմ Երեմիայի մեջ, ինչի է այդ բանը տենց լինում, ժողովուրդ ջան, 5-րդ գլխի մեջ է գրած Երեմիա մարգարեության, Աստծո խոսքն ասում է հետևյալը, գլխի մեջ 19 խոսքն եմ կարդում։ Եւ եթե ըսեք, ինչ պատճառով մեր Տեր Աստված այս բաները ըրավ մեզի, ինչի սենց եղավ, ինչի ես լավ եղբայր էի, լավ քույրիկ էի, ես խի սենց խնդիր եղավ։ Եւ ասում է, հարցին պատասխանի, ինչ պատճառով այս բոլոր բաները ըրավ մեզի, դու անոնց ըսե, ինչպես դուք զիս թողեցիք, այստեղ է խնդիրը, ժողովուրդ ջան, ես թողում եմ Աստծո խոսքը, ստեղ չէ, ստեղից հետո, տունը, իմ կյանքում, առօրյա, եւ ես արթնանամ, դարձյալ քեզի հետ եմ, ասում է Աստծո մարդը, ժողովուրդ ջան, գիշեր ցերեկ, ասում է, քո խոսքերս թաքցրեցի իմ սրտի մեջ, ինչի, որ չմեղանչեմ, չմեղանչեմ քո դեմ, քո խոսքերը թաքցրեցի, պահեցի քո խոսքերը, բռնեցի քո խոսքերը։ Աստծո խոսքն ինչ ասում։ Ասում է, Աստծո խոսքը ինչ է, երկսայրե սուրե կտրուկ է, չէ՞, Աստծո խոսքը։ Սուրից կտրուկ է, ով, ժողովուրդ ջան, խոսքը։ Եթե ես այդ խոսքը պահում եմ, այդ խոսքը իմ ձեռքի մեջ սուր է, եւ ինչ կարանի, պիտք է փշրի, եւ ամեն խոսքի գործը գնում է, Աստծո խոսքն ասում է, բայց եթե խոսքը իմ ձեռը չի, ես չեմ պահել, ես չեմ կարող հաղթել, ես կպարտվեմ, ես ջուրին որս եմ, հակառակորդը ինձ կջնջի, ինչ անում, գալիս է, թալանում է, կողոպտում է, մարդը կողոպտվում է հոգևորապես, խոսքը բռնում է, նորից զորանում է, խոսքը թողում է, նորից տկարանում է, խոսքը պահի մինչև կյանքի վերջ, հավատարիմ եղար, հավատարիմ, պահեցիր իմ խոսքս, ես էլ քեզ պիտի պահեմ, փառք Տիրոջը, ժողովուրդ ջան, երբ միշտ, միշտ, անգամ ինչ կարա լինի, ես օրինակ եմ, չգիտեմ ինչի իմ սրտի մեջ դրվեց, եկավ պահը, մի հատ եղբայր խնդիր ուներ, եւ ես տեսնում էի, որ խնդրի լուծումը ճիշտ ճանապարհով չի, ժողովուրդ ջան, նեղություն պետք է լինի, եւ Տերն ասեց, գիտես բարին, հա, Հակոբոս 4:17-ն է, չէ՞, գիտես բարին, հա, եթե չանես, հա, ասես թե չէ, այսօր մարդիկ ինչ են ասում, այ մարդ, ես գործ չունեմ, այ մարդ, ես ինչ պիտի ասեմ, չէ, չէ, պիտի ասես, Աստծո խոսքն ասում է, պիտի ասես, Հիմա պահում ես այս խոսքը, թե թողում ես։ Հա պիտի, եթե ասեմ, ինձ վնաս ա լինելու, ինձ խմբի պատասխանատու եմ, խնդիր ա լինելու, պիտի թողես պատասխանատվությունդ, հա՞։ Ասում է, ես դու իմ խոսքս պահեցիր, կանգնար խոսքի կողքը, կանգնա այդ եղբոր կողքը, հիմա վերջ հարցը տարիներ առաջ, բայց ինչ եղավ, Աստված կանգնավ իմ կողքը։ Մի վախի, ժողովուրդ ջան, մի վախի կանգնես Աստծո խոսքի կողքը։ Թեև քեզի էդի վնաս լինի, թեև չգիտեմ, քեզի ինչ անեն, ինչ պիտի անեն, ոչ մի բան, Աստված ասում է, ես քեզ պիտի բարձրացնեմ, նոր անուն պիտի տամ։ Ես Հոբն ասում է, եղբայրը Հոբից բերեց օրինակ, ես ասում է պիտի սպասեմ, պիտի սպասեմ Տիրոջը, մինչև իմ հանդերձներս փոխի, հանդերձները տա փոխում, արդարության հանդերձները տալի, 14-ի 14-ում է գրած, փոխում է քո հանդերձները, չես ուզում, չես ուզում, պիտի գնաս այս նեղության ճանապարհով, պիտի տանի քեզ խոսքը, ժողովուրդ ջան, եւ Հովանու ավետարանի մեջ քահանայական աղոթքը, որ Տեր Հիսուսն անում է, գրված է 17-ի 8-ը, վասնզի այն խոսքերը, որոնք ինձի տվիր, ես անոնց տվի, անոնք ալ ընդունեցին, եւ ընդունելուց հետո ճշմարտությամբ իմացան։ Այո, եթե ուզում ես ճշմարտությունը, պիտի խոսքը ընդունես, թե ես քեզ մե ելա ու հավատացին, թե դուն ղրկեցիր ինձ։ Փառք Տիրոջը, նույն 18-ի 37-ն է, ամեն մարդ, որ ճշմարտությունն է, իմ ձայնիս ականջ կդնե։ Փառք Տիրոջը, ականջ է դնում, լսում է, լսում է, եւ Աստծո խոսքն ասում է, այսօր Հովնանը, որ կետ ձուկի փորի մեջ երկրորդի 8-ն է, թե 10-ը, ինչ է ասում, ասում է ունայնության նայողները իրենց ողորմությունը ինչ արեցին, թողեցին, ունայնության է նայել, խոսքը հետ ասում, խոսքն ասում է մի նայի, նայի Տիրոջը, չէ, հավատքի առաջնորդիդ նայի, մի նայի ունայնության, 10 օր առաջ երազ տեսա, պետքա պատմեմ, Տերն ա ցույց տվել, պիտի պատմեմ։ Հավատաք, չհավատաք, ժողովուրդ ջան, քննեք։ Եղբոր հետ երազիս մեջ Երևանի փողոցներով քայլում ենք, մարդ չկա, դատարկություն։ Երեմիա մարգարեն ասում է, երիտասարդը փողոցից պիտի կտրեմ, մանուկը հրապարակից պիտի կտրվեն, չկան։ Երբ տեսնում եմ մի հատ երեխա, կինո Ռոսիայի մոտ ենք հասել, մի հատ երեխա լաց ալնում։ Էս եղբորն ասում եմ, եղբայր ջան, էս երեխու ծնողները ուր են, կորել ա էս երեխեն, գտնենք տանք իրան։ Միտք եկավ, մտեք էս շենքը, մտեք էս շենքը, մտանք, ինչ տեսանք, կինո դահլիճում հոգիները կապված, ժողովուրդ ջան, պարանով կապված, մեշոկի մեջ, չգիտեմ ինչ, բաների սենց սարսափելի վիճակի մեջ են։ Ասում եմ, լսի, ասում եմ, հելի երեխեդ փողոցում կորել ա, հելի գտի քո երեխուն, քո երեխեն քեզ ա սպասում։ Սատանան ինձ խոսում, ասում է, իրանք չեն կարա հելնեն, իրանք կապված են։ Եվ երազիս մեջ բարձր, ասում, Նազովրեցի Հիսուս Քրիստոսի անունով, ետից գնա, ասես, վեր եմ թռնում, երեխեքը գոռում են, պապ, ինչ ա եղել։ Ասում եմ, բալես ոչինչ, ասում, երեխեք ջան, սարսափելի երազ եմ տեսել։ Կատակ մի արեք, ժողովուրդ ջան, ունայնությունից կտրեք ձեր աչքերը, կտրեք, Տերը էդի էլ ա տեսնում։ Ունայնության նայողները իրանց ողորմությունը թողում են, դրա համար օրհնություն չկա, նեղություն ա գալին չի, հանդիպել այս խնդրին, հանդիպել ա դժվարությանը, չի կարող այդտեղից դուրս գա։ Ունայնությունը եւ այսօր աշխարհը տանում է այդ ունայնությանը, ժողովուրդ ջան, թող կտրի, սա է պատերազմը, եղբայրներն ասեցին, սա է, որ Աստծո խոսքը եղբայրն ասեց, երկնքից գալիս է պարապ եւ անպտուղ հետ չի դառնում։ Հիմա եթե ես միտք առ անկեղծ, ես միտք առ, ասում եմ, Տեր Աստված, քո խոսքս պահեմ, քո խոսքդ պահեմ։ Եւ ասում է, ես քեզ կհանեմ։ Եւ ինձի, ժողովուրդ ջան, ես միտքն ասեմ, աղոթք անենք, շատ էր ինձի անհանգստացնում մի հարց, որ ասում էի, Լավ, Աստված ամենակարող է, չէ՞։ Տես մի խնդիր կա, չկա։ Ասում էի, Աստված ջան, բա հետ ժամանակը հետ տալ կլինի, թե չէ։ Ասում եմ, եթե Աստված ամենակարող է, չէ՞, այսօր աշխարհը ինչ ասում, ասում է, ժամանակը հետ չի լինի տալ։ Ժամանակը հետ չի լինի, պիտի հաշտվես այդ վիճակին, աշխարհը տենց ասում։ Բայց հարց եմ տալիս, ժողովուրդ ջան, հոգևոր կյանքում ժամանակը ըլնում է հետ տալ, թե չէ։ Հա՞։ Չէ՞ թե հա։ Հա։ Որտեւ Աստված ամենակարող է, փառք Տիրոջը։ Ժամանակը ըլնում է հետ տալ։ Խոսք կա դրա մասին գրած, կա։ Ինչ է ասում։ Ասում է, հիշիր, որտեղից ընկար։ Ընկել ես, լավ, մի 5 տարի առաջ ընկել ես։ Լավ, 10 տարի առաջ շունը կծել ան, կայնել ես այդ շան կողքը, էս խի կծեց, շունը կծեց, այ մարդ կծել է, հետ դառը տեղ, Աստծո խոսքն ասում է։ Դուս արի տեղից, հետ դառ։ Էդի որ Տերը բացեց, ասում եմ, այ մարդ, Տեր Աստված ջան, փառք քեզ, փաստորեն ժամանակն էլ ալնում հետ տալ, հիշի որտեղից ընկար, դարձի ապաշխարի, դարձի զղջա, հելը տեղից, եւ ինչ արա, նայի քո հավատքի առաջնորդին ու կատարողին։ Բայց մինչեւ այդ մի հատ համար էլ ա գրած 1:12-ի Եբրայեցիս, ասում է, ձեր վրա ձյուրավ պաշարող մեղքը, ամեն ծանրություն ինչ արեք, մեկդի ձգեք, ժողովուրդ ջան, մեկդի ձգեք, այսօր այդ օրն ա, ձգի այդ ծանրությունը, որ կարանաս նայես քո հավատքի առաջնորդին ու կատարողին, թե չէ ծանրությունը, այդ ծանրությունը վեկալած մարդը ոնց կարա, չի կարա, չէ գնա, գցի այդ ծանրությունը այսօր, այսօր, այս աղոթքին, այս պահին, եւ առաջ գնա, Աստծո խոսքին նայի եւ առաջ գնա հոգեւոր կյանքի մեջ, առաջ գնա, մի մնա այդ տեղում, մի մնա, ժողովուրդ ջան, թող Տիրոջ անունը փառորի, եկեք կանգնենք աղոթքի, սրտանց աղոթք անենք, փառք տանք Տիրոջը։